Բարիօր սիրելի գործընկերներ, բարիօր սիրելի հերոստատի դող, ձեզ հետ է Շաղիկը եւ այսօր պատրաստելու ենք շատ համեղ նախաճաշ, որը կպականա թեթև հացիկներով, որը դայետիկ հացիկներ է, thin crispy հացիկներն են օգտագործելու, վրան կալույա մի թեթև սերուցքային պանիր եւ վերևը կալույա կոմպոտի բեսպան, որը պատրաստել ենք 2 մինիթ կամ 2 վայրկյանվա մեջ։ Ձեզ ասեմ այսօրվա հետաքրքիր փաղաթաղումս համար ինչ պետք է։ Այստեղ ունենք մոտավոր 8-ից 10 հատ ելակ, որը մաքրելու ենք եւ կտրատելու ենք, որպեսզի պատրաստենք այդ սոսը կամ կոմպոտը։ Այստեղ ունենք մի քանի հատ անանուխ, անանուխ թարմ անանուխի տերևներ, որը մի քիչ զարդարել ենք եւ ինքը համայնությամբ շատ համեղաթարցնում մեր ուտեստը։ Այստեղ ունենք սերուցկային պանիր, մոտավոր 2 ճաշի կտան, ունենք մի քիչ ընկույզ, որը մանացնելու ենք եւ ավելացնելու ենք վերջում։ Այստեղ ունենք մի քիչ լեմոնի հյութ, որը կոմպոտը պատրաստած ալենից տնելու ենք։ Այստեղ ունենք գլեյզ, որը կոտանի գլեյզն եմ օգտագործում հատապտուղների, բայց կարող եք դուք նույնիսկ օգտագործել ովևէ մեկ օշարակ, քաղցր կամ կարող եք մի քիչ օգտագործել մեղր, բայց ինչն է բան այնտեղ, որը ես ինչ որ բալանսավորում եմ այս լիմոնի հյութով, դուք եթե շատ քաղցր եք օգտագործել, մի քիչ լիմոնի հյութը ավելի թերեք, որովհետև իմ ունեցածը թթու եւ քաղցր է։ Այստեղ ունենք մի թեթև ջուր, որը սոսի համար ավելացնել ենք։ Հիմա այս ամեն ինչը կալույա thin crispy հացիկների վրա։ Եվ այսօր ես օգտագործել եմ մի քիչ մեծ thin crispy հացիկները, որը նոր են հետաքրքիր են եւ կարող ենք ովևէ մեկ բրուսկետաներ, ովևէ մեկ ուտեսնել կամ finger food-եր մադի ուտելիքներ պատրաստել այս սրանով։ Փացում եմ, որպեսզի հացիկները հանենք ուս եւ սկսենք մեր գործը։ Հանում ենք հացիկները։ Ես երևի մտածում եմ մենք 6 հատ պատրաստենք։ Հացիկները պատրաստեն, հիմա մենք պատրաստելու ենք իրա վրայի սոսը։ Ամենան առաջ ուզում եմ ելակները կտրատենք։ Վերցնում ենք մեր ելակները, որպեսզի կտրատենք։ Իմիջալոց։ Մենք կարող ենք ովևէ մեկ հատապտղային միրգերից օգտագործել, բլուբերի կամ ովևէ մեկ ուրիշ բերիներ։ Եթե ուզում եք նույնիսկ կարող եք խառնուրդ անել, այսինքն մի քանի հատապտուղների տեսակներ։ Ես այսօր ելակ որոշել եմ, որովհետև սիրտս ելակ էր ուզում, ելակի կոմպոտ, եւ հավանում եմ ելակը երբ որ թթուով է խառնվում եւ սերուցքային պանիրա գալիս իրա վրա, եւ այդ ամենը վայելում եմ հացիկի վրա, որը դայետիկ է եւ չի չաղացնում։ Հետո չասենք, ինչ ուտենք, որպեսզի չչաղանանք։ Այսինքն, միշտ ունենք տարբերակներ, լիքը տարբերակներ, որ մենք ուտենք թե առողջ, թե սննդարար, եւ թե մեր քաշոջ ավելացնող։ Այսինքն, կարող է շատ հյութալի բաներ ուտել, կարող է շատ ռոմանտիկ բաներ ուտել եւ չչաղանաս։ Դուք կարող եք ավելի կիսել, բայց ես իրա էսթետիկությունն եմ նայում, այսինքն ավելի որպեսզի էսթետիկ վիճակ ունենա, երկու կեսը շատ անուշի կդարձնում իրան։ Ինչ ենք անում։ Ամենեն առաջ ելակները քնում ենք մեր բզդիկ սոս փենի մեջ։ Եվ իրա վրա պետքա հիմա ավելացնենք մի քիչ գլեյզ։ Մի թեթև ավելացրեցի։ Ավելացում եմ լիմոնի հյութ, մոտավոր մի ճաշի կտար եւ ջուր։ Այս ամենը մենք աչքի չափով ենք արել, այսինքն մի թեթև ջուրը թունում ենք, որպեսզի ինքը սոսի վերածվի եւ այդ ամեն սոսերը բացվի։ Լիմոնը թունում ենք, որ մի քիչ թթվայնություն տա եւ կդրի։ Իսկ գլեյզը ես թրել եմ իր այս թթվության եւ քաղցրության համար։ Այսինքն այս քայլին կարող շատ մարդ կարող է օրինակ մի քիչ շաքար ավելացնել, մի քիչ սիրուպ ավելացնել, եթե դուք քաղցր եք սիրում։ Ես օրինակ այսպիսի բնական քաղցրությամբ եմ սիրում։ Ավելացնում եմ միջև ինքը եպի, մենք կշարունակենք մեր գործը։ Հիմա ես ուզում եմ ընկույզները կտրատենք։ Կարող ենք այսպես չարտել ուղագի թանաքով։ Այսպես։ Ինքը թե օգտակար է եւ թե համայնությամբ շատ ավելի ավելացնում է, ավելի հարստացնում է մեր համերը։ Դե իր օգտակարության մասին չենք ասի, որովհետեւ միշտ ասել ենք, որ սերդի համար շատ լավ է։ Մեր ընկույզները պատրաստ են։ Մի հատ նայենք մեր ելակի կոմպոտին։ Տեսակ, այսքան արագ կոմպոտ կարելի է պատրաստել, այո, կարելի է։
մեկ-մեկ այսպես կոմպոտներ ես պատրաստում եմ, դան մեջ մեր երեխեքին տնում եմ բաբաղակ, հետո վրան տնում եմ էսի, անշուշտ մի քիչ սալելուց հետո եւ իրենք ուտում են։ Ոնց որ փոփոխություն է, թարմ միրգից դուրս ուրիշ տեսակ են ուտում։ Հիմա ինչ ենք անում, բերում ենք մեր մատուցման ափսեն, որ միանգամից իրա վրա շարենք։ Մեր հացիկներն ան պատրաստ է։ Այսօր մենք օգտագործում ենք Thin Crispy High Fiber Whole Grain Rye Crisp Bread-ը, որը դարեկանի բութորենով է պատրաստված եւ ֆայբերը բարձր է, այսինքն մարաթելերը բարձր են։ Մեր ելագին նայում ենք, արդեն ինքը քրեթե պատրաստ է։ Ահա, մեր ելագը պատրաստ է, ուզում եմ ցույց տամ, ոնց է լինում, ինքը պայման չէ շատ եփի, ուղղակի ինքը սենց պապկի։ Բայ շատ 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 լավ է հոտը։ Արնում ենք մի հատ այսպես հացիկ, մի թեթև կսում ենք իր վրա cream cheese կամ սերուցկային պանիր այսպես։ Պայման չէ ինչ որ շատ իդեալական կսենք, կարևորը մեր ամեն մեկ խաձի հետ ամեն ինչից կա։ Եվ այսպես դնում եմ մեր ելակները։ Տեսնում եք, դե։ Տեսնում եք այս քերեցկությունը։ Հացի մի հատ հետաքրքիր քաղցր ուտելիք, որը երկու րոպեում կարող եք պատրաստել եւ սնվել։ Կարող եք արավոտ ուտել, կարող եք երկրորդ կեսին ուտել, կարող եք ինչ որ արագ հյուրերը կունենում, ձեր ընկերուիները պատրաստեք եւ վայելեք նույնիսկ սուրճով։ Հայկական սուրճով։ Հայկական երածած սուրճով։ Ինչ այլոց ես սուրճը արան սերի եմ սիրում, այսինքն այդ վրայի բանը չեմ սիրում, որ հյուրասիրում են, ասում եմ արանց սերի, բայց այդ իմաստով չեմ ասում, որ արանց սիրո, ամեն մեկը մի իմաստ ունի, բայց արանց սիրո չենք կարող ապրենք, չէ՞։ Ես ինչեր եմ խոսում ես այսօր, որովհետև ելագը սենց ինձ ավելի լավ հասկացնում։ Շարունակում ենք նույն գործողությունը։ Կարող եք նույնիսկ Thin Crispy ավելի փոքր հացիկներով էլ անել, կարող եք ովևէ մեկ ուրիշ հացիկով էլ ուզում եք անեք, այսինքն կարա նույնիսկ թոստերի վրա անեք, թոստերը հացիկները չորացնեք եւ կարմրացնեք եւ իրա վրա անեք։ Յամի։ Եվ սերուցկային բաները պետքա այս տեսակի լինի, քսելիք, այդ կպչուն տեսակներից չառնեք, ինքը էլի չի սազելու սրան։ Պետքա այս տեսակի լինի։ Եվ վերջին։ Այս վերջ։ Եվ վերջին մեր ելակները։ Yummy. Հիմա ավելացնում ենք ընկույզները։ Բնական արակ եւ ախորժապեր եւ հեշտ եւ անոքները։ Այսպես մի հատ տանում ենք։ Ո՞վ է պատրաստում այսօր այս ուտեստը։ Ինձ անպայման կգրեք, եթե պատրաստեցիք եւ հավանեցիք, ըստ էմ որ շատ եք սիրելու եւ միշտ էլ պատրաստելու եք։ Կարող եք միշտ փոխել մտերքները կամ փոխել բտուղները կամ միրգերը եւ պատրաստել։ Դե ինձ սիրելիներս, արդեն ունենք շատ համեղ նախաճաշ կամ սնակ, որը կպատրաստեք եւ ձեր ընտանիքի հետ կվայելեք, մանավանդ երեխեքն էլ կարող են ցեզ օգնել եւ պատրաստեն, որովհետեւ ինքը շատ հեշտ է պատրաստվում։ Կպատրաստեք եւ կուտեք։ Սպասում եմ ձեր արձագանքներին, բարի խոժակ։